Մագավտոն որոշել է պարզել, թե ինչ մեքենա է վարում Վարդան Ամիրյանը։ Մինչ այս փոքր մեքենաներ է վարել։ Հայ աճպարարների միության նախագահը այս ավտոից շատ գոհ է։ Nissan X-Trail, ինքը շատ նորմալ մեքենա է, ինձ համար շատ գոհ է մեզ մեքենայից։ 1-1 այդ յուղն է պակասում, 3 ամիսը թե 4 ամիսը 1, այսպես ասեմ, մի 300 դրամի ավելացնում։ Ինչ է լինում, երբ մեքենայի տեխնիկական հնարավորությունների մասին ամեն ինչ չես իմանում։ Հետևից դիմացից հրում են, մեկը էլ է տղաներս մեկը մոտեցավ ինձ ասաց. «Կներ եք էլի», ասում է։ Բայց ձեր մեքենան պետք է 4 բան ունենաս։ «Վայ, ճիշտ ես»։ Միացրեցի, շատ հանգիս դուրս եկա այդտեղից, մոռացել եմ ջան անգամ, որ ինքը այդ հնարավորություններն էլ ունի։ Ձերքերի ճկունություն եւ ուրիշ ոչինչ, իր գործիքն իր մատներն ու ձերքերն են։ Անպայման առավոտները, որ վեր եմ կենում, ասում եմ խաղաթղթերին, որը միշտ իմ ձերքում է, պետք է ձերքերս նույնպես արթնանան։ Երևի ձերքերս ավելի շուտ է արթնանում, քան սողես։ Հանդիպում մեծ գրողի հետ կամ մանկական հիշողություն։ Զավեշտալի պատմություն գրականության դասից դուրս գալու մասին։ Երազից մեջ դուր թակին, ասի ով են ես ձեզ, դրսից հիշում պարամիկին, ես ասում կամաց-կամաց, ես բարձրացնում, վերև տեսնեմ Շիրազն է կանգնած գլխից վերևում։ Ասաց ես դասը հո չէ։ Պատկերացնում ենք զուգատիպությունը, այդ օրը հենց այդ դասն էր։ Հա, հենց այդ բանաստեղծությունն էր։ Մագավտո, դիտեք հայկական երկրորդ ալիքով։